Իսկ դու օրինակ չես վախենում, որ քո ընդդիմադիր հայացքների համար Արցախը քեզ կդատապարտի, հատկապես այդ հակահայրենասիրական քո ելույթների համար։ Ես օրինակ այդպիսի մի հակահայրենասիրական բան գրեցի, նյութ գրեցի, ահագին դատապարտումներ ստացա։ Որ ճիշտն ասեմ, ես որ ասեմ ոչ հայրենասեր եմ, ես սիրում եմ իմ հայրենիքը, ուղղակի իմ գաղափարները կոնկրետ պատերազմական, այսինքն որ չգիտեմ գնանք ինչ-որ մեկին կոտորենք, նոր հողեր վերցնենք, տենց չեն։ Իմ գաղափարները նենց են, որ մենք Արյան ծով սարքենք։ Հա, որ մենք մեր եղածը զարգացնենք, առաջին հերթին պահենք նենց, ոնց որ մեր ուժերը կարանք, մեր ուժերը եղածին չա, բայց մենք մեր ուժերը չենք օգտագործում։ Որ ասեմ, հայրենասեր չեմ, հայրենասեր եմ ուղղակի, որ տեսնում եմ հիմիկվա վիճակը, որ կա զարգացում, այդ զարգացումը շատ քիչ է։ Մենք շարունակում ենք վախենալ մեծ բանակներից, բայց մենք մեծ համալսարաններից պիտի վախենանք, Այսինքն պիտի վախենանք այնտեղ, որտեղ լուրջ կրթություն կա։ Այդ լուրջ կրթությունն է այսօր տապալում այս կամ այն երկիրը, սրա մասին է հենց խոսքը։ Դու ինչ ես մտածում ես ամեն ինչի մասին։ Մտածում եմ, որ երիտասարդությունը պիտի գիտակցի ինքը ով է, ինքը ինչ հնարավորություններ ունի ու այդ հնարավորությունը ոնց կարա օգտագործի իր երկրի համար։ Ոչ թե մենակ, ասենք, չգիտեմ, ինչ-որ մեկը, որ մասնագիտություն չունի, գնա բանակ մտնի ուղղակի փող աշխատելու համար, այլ ուղղակի իրենք պետքական մասնագիտություն ձեռք բերեն, որ կարող ես 21-րդ դարում օգտագործել ու ինչ-որ բան փոխել, զարգացնել։ Եթե ամեն մեկը իր մասնագիտության տերը լինի ու այդ մասնագիտությունը իդեալական տիրապետի ու շատ լավ անի են, ինչ-որ ինքը պետք է անի, ավելի լավ կլինի ամեն ինչ, բայց տենց չի, որովհետև սաղ մարդիկ գնում են արդեն եղածի ուղղությամբ։ Հա, մեր աշխատաշուկան լրիվ խզված է կրթական համակարգից, ամբողջությամբ։